Նոյեմբերի 14-ին Մեղրու քաղաքապետարանի ավագանու նիստերի դահլիճում իր աշխատանքը սկսեց կանանց համագործակցություն ի նպաստ քաղաքացիական հասարակության երկօրյա համաժողովը, որը համագործակցություն եւ զարգացում երկու ծրագրի շրջանակներում կազմակերպել էր Մեղրու կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Պատկերներ նախ ներկայացնել մեր եւ մեր գործընկերների աշխատանքը այս բնագավառում եւ ցույց տալ, թե ինչպես է համագործակցությունը տալիս իր պատողները քաղաքացիական հասարակության զարգացման ոլորտում։ Համաժողովի մասնակիցներին ողջունեց Մեղրի քաղաքապետ Արշավիր Հովանեսյանը, նշելով, որ Մեղրու կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության հետ թիմի համագործակցությունը բավականին արդյունավետ է եւ նպաստում է համայնքային հիմնախնդիրների լուծմանը։ Համաժողովին ներկա են ինչպես հյուրեր Վայոց Ձորի մարզից ու Սյունիքի այլ քաղաքներից, այլպես էլ Մեղրու տարածաշրջանի մասնավոր հասարակական եւ պետական հատվածի ներկայացուցիչներ։ Շատ կարեւոր էր այսօրվա կոնֆերանսը հատկապես համագործակցության առումով, քանի որ Սյունիքի բոլոր քաղաքներում, որտեղ ստեղծվել է կանանց ռեսուրս կենտրոններ, բավականին երկար տարիներ աշխատանք են ծավալել եւ կան շոշափելի արդյունքներ, իսկ Վայոց Ձորում նոր է ստեղծվել։ Ուստի այս հանդիպումը կարևոր էր այն առումով, որ մենք եւ փորձի փոխանակում ստացանք եւ նաեւ կատարած աշխատանքների լավագույն հաջողությունները տեսանք։ Կարծում եմ մենք կարող ենք ոտքի կանգնել եւ ապացուցել, որ կարող են այն Վայոց Ձորը հրաշալի աշխատանքներ ներկայացնել եւ կանանց դերի բարձրացում ունենալ։ Մեղրու Կապանի եւ Գորիսի կանանց ռեսուրս կենտրոնները ներկայացրեցին համագործակցային աշխատանքի փորձը։ Ելույթ ունեցան նաեւ Մեղրու զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Սարգիս Հակոբյանը, Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնի տնօրեն Լուսինե Վարդանյանը, Շուկաներ Մեղրի համար ծրագրի օգնական Էլզա Ստեփանյանը, Եղեգնաձորի կանանց նախաձեռնող խմբի անդամ Կարինե Մովսիսյանը։ Համաժողովը նվիրված էր կանանց դերին հասարակության տարբեր ոլորտներում, ես որպես Մեղրու զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն ներկայացրել եմ զբաղվածության կարգավորման բոլոր այն ծրագրերը, որոնց միջոցով որ հնարավոր է դինում կանանց ներգրավել առկա աշխատաշուկայում։ Եվ հուսով եմ, որ այս համաժողովը կտա իր արդյունքը առաջի հերթին տեղեկացվածության իմաստով։ Մեզ համար շատ կարևոր էր, զբաղվածության տարածքային կենտրոնի համար շատ կարևոր էր համաժողովը առաջին հերթին այն իմաստով, որ համաժողովի ներկա հասարակական մասնավոր եւ պետական սեկտորը ներկայացնող անձինք եւս մեկ անգամ տեղեկացրեցին զբաղվածության կարգավորման պետական ծրագրերից եւ հուսով եմ, որ դրանով նաեւ ավելի կամրապնդվի արկա համագործակցությունը եւ նորանոր հնարավորություններ կստեղծվեն արկա ծրագրերի միջոցով կանանց ներգրավելու աշխատաշուկայում։ Ելույթներից հետո մասնակիցները կատարեցին խմբային աշխատանքներ եւ ներկայացրեցին դրանք։ Կոնֆերանսը անցավ շատ բարձր մակարդակով։ Ուսանելի բաներ շատ կային, կանանց ռեսուրս կենտրոնների փորձերը իսկապես օրինակելի էր եւ մենք հարուստ փորձով վերադառնում ենք մեր գյուղը։ Ուրեմն կոնֆերանսի ընթացքում հնչած հիմնախնդիրների լուծման ուղիներից ամենաառաջնայինը դրվեց հանրային գիտակցության պակասը։ Բոլորս էլ գիտենք, որ քաղաքապետարան իր ծառայությունները իրականացնում է, բոլորս էլ գիտենք, որ աղբահանության հարցն է, մնացած ծառայությունները իրենց գործունեությունը ծավալում, բայց քաղաքացիների գիտակցության պակասից այդ գործերը մնում են անկատար։ Ես կարծում եմ, եւ այդպես էլ այդ հարցը բարձրացվեց կոնֆերանսում, որ հիմնախնդիրների լուծման առաջին ուղին հանրային գիտակցության եւ ակտիվ քաղաքացի դաստիարակելու խնդիրն է, որը պետք է լուծվի։ Համաժողովի երկրորդ օրը կանանց ռեսուրս կենտրոնների եւ նախաձեռնող խմբերի ներկայացուցիչները շարունակեցին աշխատանքները Մեղրու կանանց ռեսուրս կենտրոն հասարակական կազմակերպության գրասենյակում։